մերկումը դասիկինի վերաբերի ալ, այստեղ չի կարա լինել, դա պետք է լինի հանրային ծառայություն զարդարում։ Այս 67%-ը որքանով է ձեզ համար հիմնավոր, առասարակ բարձրացում չէիք կանխատեսում դուք թե։ Բարձրացման երկու խնդիր ա դրված, առաջինը հիմնավորել ընկերությունը, որ սահմանի վրա գինը ավելացել մենք պիտի բարձրացնենք, բայց օգտվելով դրանից, որ հայտ պիտի բերի, միջելիք հնա ներքին ծախսեր շատացրել, որը որ բերեց այդ 221 դրամին, 67% առաջացել է դրանից։ Մենք գտնում ենք, որ նաև կառավարությունը նման ձևով գուցե հանդես գա, ինկատիվ ունենալով այսօրվա սոցիալական իրավիճակը, մարդկանց վիճակը, գուցե ներքին ծախսերի աճ թույլ չտա, դա հանձնաժողովի իրավասությունն է, ինքը կարող է, ավելին, հանձնաժողովը կարող է անգամ ճնշել շահույթ ընկերության։ Ել մի շարք ծախսեր կա, որ ընդեղ ճնշելու պարագայում, ես նոր հայտարարեցի, որ գինը կարող է մնալ նույնը, թեկուզ թանկացել է սահմանի վրա։ Իսկ դա, դեց ասել է, սխալ է ամիջապես, դա լավ քննարկումների, լավ հաշվարկների, ուսումնասիրությունների, մոնիտորինգի արդյունքը պետք է լինի։ Ցավոք հանձնաժողովի ֆունկցիան դա անելն է, ինքը չի անում դա։ Այդ դեպքում նույն այդ հանձնաժողովը միաժամանակ նախաձեռնել է նաև արդեն էլեկտրոէներգիայի սակագնի վերանայում։ Դա աբսուրդ է, հանձնաժողովը կանխակալ, դա օրենքի խախտում է դարձել եմ ասում։ Ինքը տեղյակ չէ, այսօր էլ տեղյակ չեմ, գազի գին թանկանալու է թե չէ, որովհետև կարող ենք մենք, ես ու դուք վաղը հիմնավորենք, որ չպետք է թանկանա։ Այդ դեպքում ինքը ինչպես է դուրս գալու, որ էլեկտրոէներգիայի սակագները պետք է բարձրացնեն։ Սրանք օրենքների խախտումներ են, մենք հանձնաժողովին ստիպենք պիտի, որ ինքը օրենք չխախտի, մենք ավելի չգիտեմ, չեմ ասում, ինչ չեմ ուզում։ Իրանք ոչ են, ինչքան ավելացնում են, այդքան էլ թող իրանք գերմաները դատարկեն դա։ Կառավարությունը 30%-ը բարձրացված գնա։ Չէ, 30%-ը ինչա, իսկ 30%-ը որտեղից տամ, որտեղից տամ այդքանը։